Գործող բոլոր տարբերակներից, գոյություն ունեցող ենթակառուցվածքներից ամենահեշտ վերականգնվողը, ամենաարագ վերականգնվողը իհարկե հենց այդ ուղղությունն է։ Գրեթե չի էլ Այսինքն, ընդհանրապես, եթե մենք չենք խոսում վերականգնման աշխատանքից, մենք տեսանք, որ առանց ոչ միգուցե կոպեկ ներդնելու այդ գիծը աշխատեց, բայց աշխատեց Վրաստանով։ Այսինքն 111 կիլոմետր Վրաստանով մենք անցանք եւ մտանք նորից Հայաստան։ Չէ, խոսքը Ղազախ-Իջևանի մասին է։ Երրորդ երկրի իհարկե տարանցիկով։ Տվյալ դեպքում իհարկե միևնույն է, Ակստաֆա կայարանով գալիս է, մտնում է Վրաստան։ Ակստաֆայից Ղազախ եւ դեպի Իջևանի գիծ այնտեղ մի քանի կիլոմետրի մասին է խոսքը, որը ապամոնտաժված է, որքանով ես գիտեմ, եւ դրա վերականգնումը բացարձակ մեծ գումարների հետ չի կապված։ Եվ իհարկե այս դեպքում մենք զուտ տնտեսապես արդեն թեկուզ քաղաքական գործոնը, տարանցիկ գործոնը հաշվի չառնելով, տնտեսապես շահած ենք։